հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը հանդես է գալիս նոր նախաձեռնությամբ կազմակերպել քննարկումներ անկախ փորձագետների մասնակցությամբ։ Նպատակը ստեղծված իրավիճակը ընթացող պատերազմը վերլուծելն է տարբեր կողմերից, տարբեր ասպեկտներով, տարբեր դրսևորումներով։ Հասարակությունը կարծում եմ դրա կարիքն ունի, կարիք ունի ոչ միայն օպերատիվ տեղեկատվության, այլև իրադարձությունների բացատրության, վերլուծության։ Եվ փորձագետները բնականաբար անկախ են և հանդես են գալիս իրենց սեփական կարծիքներով, տեսակետներով, բայց հանդես են գալիս այս ուրեմն պաշտոնական հարթակից։ Պաշտոնական հարթակը հնարավորություն է տալիս փորձագետներին իրենց կարծիքը արտահայտել, այսպես ասենք։ Առաջին այսպիսի քննարկումը վարելու եմ ես։ Եթե դիմակով չճանաչեցիք, ես Արամ Աբրահամյանն եմ, Առավո թերթի խմբագիրը։ Եվ այս ուրեմն քննարկման թեման է հետևյալը. Ազգային ժողովի սկզբից մասնակիցներին երևի ներկայացնեմ, քննարկմանը մասնակցում են ազգային ժողովի պատգամավոր ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը, թուրքագետ Վարուժան Գեղամյանը, քաղաքագետ Էդգար Էլբակյանը և ռազմական փորձագետ Մհեր Հակոբյանը։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ։ Այսօրվա քննարկման որպես թեմա առաջարկվում է հետևյալ հարցը. արդյոք հնարավոր էր խուսափել պատերազմից։ Պատմությունը, ինչպես հայտնի է, պայմանական ժամանակ չի ճանաչում և այնուամենայնիվ, սիրելի գործընկերներ, ես առաջարկում եմ մտածել այն գործոնների մասին ըստ էության, որոնց համադրությամբ պատերազմը այնուամենայնիվ սկսվեց և ինչ կարող էր արվել աշխարհում կամ Հայաստանում, ինչ կարող էր արվել, որպիսի դա տեղի չունենար։ Եվ Տաթևիկ, սկզբից ուզում եմ ձեզ ձայնը տամ, հնարավոր էր արդյոք շարունակել բանակցությունները Մինսկի խմբի համանախագահների հովանավորությամբ, ինչ էր այդ պահին մտածում Ադրբեջանը պատերազմից առաջ և ինչ խոչընդոտներ կային, որ այնուամենայնիվ բանակցությունները շարունակվեն և եթե բանակցությունները շարունակվեին, արդյոք չէր սկսվի պատերազմը։ Շնորհակալություն, նաև շնորհակալություն հնարավորության համար։ Իրականում այս հարցը իսկապես մտորելու և քննարկելու տեղիք էր տալիս, հնարավոր էր խուսափել պատերազմից։ Իմ պատասխանը կարճ կլինի ոչ, որովհետև տարիներ շարունակ հետևելով Ադրբեջանի վարած մաքսիմալիստական քաղաքականությունը ակնհայտ էր դառնում, որ վաղ թե ուշ պատերազմը դառնալու է անխուսափելի, և մենք դա տեսանք նաև 2016 թվականի ապրիլյան քառորիայի շրջանակներում։ Ինչ կարող էր արվել այլ կերպ, այսպես կասեմ, իմ դիտարկմամբ իրականում 2018 թվականի ապրիլյան հեղափոխությունը և դեպքերը ընդամենը հետաձգեցին պատերազմը, որտև ակնհայտորեն Ադրբեջանը խորհրդարանական արտահերտ ընտրությունների գնալով պատրաստում էր նաև պատերազմի և քարոշչադաշտը ամբողջությամբ դրա մասին էր փաստում։ Ուղղակի հեղափոխությունը դրա շուրջ ծագած միջազգային իրավիճակը հետաձգեցին դեպքերը որոշակի ժամանակահատվածով, բայց կարծում եմ Ադրբեջանը, տեսեք, ինչ տեղի ունեցավ բանակցային գործընթացում կարճ, եթե այս վերջին երկու տարիների ընթացքում հայկական կողմերը մի պարզ բան էին ասում, հնարավոր չի որևէ լուծում քննարկել, մինչև չկա համապատասխան մթնոլորտ և միջավայր։ Եթե հանրությունները այսքան հեռացած են իրարից, եթե ակնհայտ ատելության խոսք և ռազմատնչ քարոշչություն է, ապա ինչ լուծումներ են քննարկվում, և դրան էին միտված առաջարկները, որոնք արվում էին լրագրողների փոխանակում, այստեղ մեր գործընկերներից պարոն Էլբանկյանը մաս է կազմել այդ ծրագրի, և տարբեր տեսակ քննարկումներ, մոնիթորինգային մեխանիզմներ, դա քննարկում էր, որը պետք է բերեր իրական կարգավորման։ Այսինքն, եթե Ադրբեջանը գնում է մաքսիմալիստական դիրքորոշման, եթե Ադրբեջանը ասում է ամեն ինչ, ապա ինչ կարող է լինել քննարկումը։ Քննարկումը պետք է ցակի դիսկուրսներ առաջացնելու շուրջ, եթե չկան դիսկուրսներ, մնացած տեսակ բոլոր լուծումային քննարկումները դառնում են ոչ իրատեսական, և դրա համար իրատեսական խնդիրներ էին առաջ քաշում։ Եկեք քննարկենք մթնոլորտը, եկեք հասկանանք, ինչ պետք է ձեռնարկենք հանրություններին փոքրինչ մոտեցնելու համար և ատելության խոսքը բացառելու համար։ Բնականաբար դա Ադրբեջանի շահերից չէր բխում, և ակնհայտորեն օգտագործելով նաև
COVID-ով առաջացած իրավիճակը, Թուրքիայի հավակնությունները տարածաշրջանում, որտեղ դա շատ բան է փոխում հակամարտության մեջ, այդպես թե այնպես մենք Ադրբեջանի հետ պատերազմին պատրաստվում ենք եւ կանխատեսում ենք։ Արդյոք կանխատեսելի էր Թուրքիայի նման ընդգրկվածությունը եւ նման ակտիվությունը, դա արդեն հարցի մյուս կողմն է, բայց Ադրբեջանի հետ պատերազմը եւ ես պետք է հստակ ասեմ, որ մենք պատրաստ ենք եւ պատրաստվում ենք, այսինքն եթե խնդիրը լինեն միայն Ադրբեջանի հետ, կարծում եմ խնդիրը շուտվանից մենք ասելով, այսինքն հասարակությունն էր պատրաստվում, թե զինվորականներն էին պատրաստվում։ Ես կարծում եմ հասարակությունը չեմ կարող ասել, որովհետև իմ դիտարկմամբ հնարավոր չէ առավոտից երեկո պատերազմի վերաբերյալ քարոշչություն անել եւ դրանով ամբողջությամբ խեղաթյուրել հասարակության բնականոն ընթացքը, բայց պատկան մարմինները, որոնք պատասխանատու էին դրա համար, հաստատ կանխատեսել եւ պատրաստ էին այս պատերազմին, իհարկե ոչ Թուրքիայի աշչապ ներգրավվածությամբ։ Մենք Թուրքիայի մասին կխոսենք, Վարուժան, բայց ես, քանի որ ձեր անունը արդեն տրվեց, Էդգար, վարչապետը մի քանի անգամ իր հարցազրույցներում հիշատակել է 2011 թվականը, ըստ ամենայնի Կազանում փաստաթուղթը, համաձայնեցված փաստաթուղթը, որը սակայն Ադրբեջանը հրաժարվեց ստորագրել։ Դա, որքան հասկանում եմ, այն առավելագույն փոխզիջումներ, որին պատրաստ էր Հայաստանը, բայց դրանից հետո պահանջները, Ադրբեջանի պահանջները էլ ավելի կոշտացան, այդպես է։ Մեծ առումով Ադրբեջանը երբեք պատրաստ չի եղել, իրապես պատրաստ չի եղել փոխզիջումների, ավելին ներկայիս Ադրբեջանի ճարտարապետը սխալմամբ երբեմն Հեյդար Ալիևին են համարում այդպիսին, իրականում Իլհամ Ալիևն է, հայտնի փաստ է եւ հայ քաղաքական գործիչների, նաեւ Ռոբերտ Քոչյանի հուշագրությունը կա դրա մասին եւ Քերի Քավանոյի վկայությունները կան, որ Քիվեստի տապալումը ուղղակիորեն առնչվում է Իլհամ Ալիևի հետ, այսինքն նա է հորը համոզել, որ մի զիջիր ոչինչ մեր ընտանիքի վրա, մի դիր դավաճանի խարան, այսինքն ժամանակը կգա, այլ ձևով կփորձենք լուծել, այսինքն ռազմական ճանապարհով, այո, եւ գալով իշխանության մենք երբեմն մոռանում ենք այս թեմաների մասին, որ հայատյացության այս աստիճան կուլտիվացիան Իլհամ Ալիևի ձեռքի գործն է։ Եկեք հիշենք իր իշխանության գալով ինչ եղավ Ռամիլ Սաֆարովի դեպքը։ Իր անձի ընտրությունը պատահական չէր, ինքը նախկին ճապրայելի շրջանից էր, ջուղայի խաչքարերը, բոլոր էթնիկ հայերի մուտքի արգելքը դեպի Ադրբեջան, որտեղ դուք կհիշեք, Արամ, մինչև այդ լինում էին Ռուսաստանի անձնագրով հայեր, որ գնում էին Բաքու, ինչ որ իրենց ազգականներին էին տեսնում, հետ էին գալիս, ինքը դա էլ փակեց։ Եվ կոնֆլիկտի սահմանների, վիրտուալ սահմանների ընդարձակումը մինչև Հայաստանի Հանրապետության տարածք, դա հայտնի բան է, որ Իլհամ Ալիևը հրահանգել է 2005 թվականին, կարծեմ, որ իրենց գիտությունների ակադեմիայի պատմության ինստիտուտի աշխատակիցները ապացուցեն, որ ՀՀ տարածքն էլ է Ադրբեջան։ Ակնհայտ է, որ մեծ առումով պատերազմ լինելու էր, եւ անձամբ ես իմ անունից կարող եմ խոսել, բայց նաև գործընկերներ եմ ունեցել, որոնք այս պայն այստեղ ներկա չեն, որ միշտ են ասել, որ պատերազմ լինելու է։ Ապիլյանից առաջ, հետո հայտնի ֆիլմում ասում էին «Վավրեմը ուգարը, դո ուգարը, պոսլի ուգարը»։ Այսինքն դա վերաբերում է, այդ ամենը վերաբերում է բանակցություններին, թե բանակցությունները ինչ-որ մի կողմ այդ ամենը իր հունով գնում է։ Ամեն ինչն է վերաբերվում, բնականաբար ամեն գործոն իր դերակատարությունն ունի, օրինակ ապիլյան պատերազմից առաջ կհիշեք իրենց դիվանագիտական նախապատրաստությունը, ԵԽԽՎ-ը վեհաժողովում Սարսանգի թեմայով բանաձևը, այսինքն այնպես չէ, որ պատերազմը ոչնչից չի առաջանում, դու դրան պատրաստվում ես, դու գործոններ ես հաշվի առնում։ Հիմա ես արձագանքելով ձեր մայր հարցին, որ Տաթևիկին տվեցիք, որ խորագիրն է, այո, պատերազմը այսպես թե այնպես լինելու էր, այստեղ ժամանակի հարցն է, ինչու պատերազմը սկսվեց հիմա, մենք պետք է հասկանանք, որ ինչ որտեղ սա կարող է մեր ժողովրդին հետաքրքրող հարց լինել, բնականաբար նաև անկեղծ լինենք ինքներս մեզ այդ քաղաքական շահարկումների առարկա լինել, հիմնական ունիվերսալ բանաձևը սա է, դիմացին այդ պատերազմը սկսում է այն ժամանակ, երբ իր ընկալմամբ ինքը հզորության բարձրակետին է, իսկ դու առավելագույն թուլացման կետում ես, երկրում եմ իր ընկալմամբ,
մենք 92 թվականի ձմռանը շատ ծանր վիճակում էինք եւ կա Ադրբեջանի անժանական պաշտպանության նախարար Ռահիմ Ղազիևի վկայությունը, որ ինքը 93 թվականի հունվարին հրաման է տվել անցնելու լայնամասշտաբ հարձակման Մարտակերտի ճակատում, այն դեպքում, երբ իրենց զորքերը դեռ լրիվ կոմպլեկտավորված չէին, եւ հետո երբ նրան փորձել են մեղադրել դավաճանության մեջ, ասել են պարզաբանիր, ինչու ես կիսատ պրած զորքին տալ հարձակման, ասել է, որովհետեւ Հայաստանում 92 թվականի դեկտեմբերին շատ ծանր վիճակ էր սոցիալ-տնտեսական, եւ ես կարծում եմ, որ մենք կհաջողենք անհամեմատելի այս վիճակի հետ, այսօրվա վիճակի հետ։ Չէ, ես օրինակ իհարկե անհամեմատելի ինչի մասն է խոսքը, բայց ես օրինակ եի վերում, թե երբ են սկսվում հարձակումները, երբ դիմացինի տնկալմամբ ինքը վերևում է եւ այստեղ Տաթևիկի ասած գործոնը կա, որ ակնհայտորեն Թուրքիայի աջակցությամբ իրենք իրենց զգացել են ամենաամենավերևում եւ ենթադրաբար նաեւ իրենք Հայաստանին են ընկալել որպես այս պահին թույլ, ես իրենց ընկալումների մասին միայն ենթադրել կարող եմ, բայց դա փաստ է, որտեղ արդեն ունենք պատերազմ։ Եվ ասեմ ավելին, որ հիշատակվեց, իմ անձը հիշատակվեց բանի կոնտեքստում, այդ լրագրողների փոխայցելության, բնականաբար հիմա դրան չեմ առադառնալու, բայց սրանով այս մի շրջափուլի խոսքս եզրափակեմ, իմ խորին համոզման պայ ժամանակ իրենց մոտ արդեն որոշումը կայացված էր այս։ Եվ դուք դա զգացիք։ Չէ, ես դա հիմա եմ հետահայաց վերելուցում։ Այն ժամանակ ես ուղղակի գիտեի, որ բնականաբար լինելու է պատերազմ։ Հիմա հետահայաց նայելով ինձ թվում է, որ այս որոշումը արդեն 1 տարուց ավել կայացված է այնտեղ եղել։ Վարուժան, Թուրքիան, հա՞։ Ընդունված է համարել, որ Ադրբեջանը չէր սկսի այնուամենայնիվ հարձակումը, եթե չլիներ Թուրքիայի ամբողջական ռազմական եւ քաղաքական աջակցությունը։ Համաձայն եք։ Կարծում եմ ոչ, եւ երկու գործընկերներս արդեն այդ մասին ըստեյության խոսեցին, որովհետեւ այստեղ Թուրքիայի թուրքական աջակցությունը եղել է հավելյալ գործոն, որ մեծացրել է այդ Էդգարի նշած ընկալումը, ուժերի հնարավոր բալանսի խախտման եւ պատերազմի նախանշված ծրագրով հաջողության հասնելու համար։ Միջդեռ ամբողջ ընթացքում էլ, այսինքն, այնպես չէ, որ Թուրքիայի աջակցությունը առաջին անգամ ենք մենք տեսնում, սա էլ պետք է արձանագրենք, հա, որ այս չափի։ Այս պարագայում կարելի է խոսել նաեւ բացահայտ լինելու մասին, այո, բայց նախկինում եւս եղել են այդպիսի փորձեր եւ ես ուզում եմ հիշեցնել, որ ըստեյության Թուրքիան 1993 թվականից ուղիղ մասնակցում է այս կռվին, առնվազն փակելով Հայաստանի միակողմանիորեն, փակելով Հայաստանի հետ սահմանը, որը բոլոր այսպես իրավական կարգավորումներով համարվում է պատերազմի շարունակման պատերազմական մեթոդ, մեխանիզմ։ Հետևաբար այստեղ մենք էլի գործ ունենք այսպես շարունակական դրսևորման հետ, որի թուրքական այսպես ասած պիկնել է, եթե նայում ենք, այսինքն թուրքական կողմն էլ է ընկալել այս իրավիճակը որպես հնարավոր հարմար առավել հարմար միջավայր այս ճակատամարտը մեծ առումով, հա, հաղթանակի հասցնելու համար, որովհետև պատահական չի, չէ՞, որ ընտրվել է, այսինքն այս ժամանակահատվածը պատահական չի, որ ընտրվել է այս մեթոդաբանությունը, եւ վերջիվերջո հասկանանք, որ գործընթացը, որը տեղի ունենում այս պահին Արցախի ռազմաճակատի գծով, ըստ էության տրամաբանական շարունակությունը նաեւ մեծ է տարածաշրջանում տեղի ունեցող երևույթների, որը որ ցավոք սրտի մենք փորձում ենք ընկալել, որ մենք այստեղ նստած ավելի մոտ ենք գտնվում Փարիզին եւ Բրյուսելին, եւ մեզ հետաքրքրում է ավելի շատ այն գործընթացները, որ այդ մայրաքաղաքներում են տեղի ունենում, միշտեր մեզ վրա մենք անընդհատ առիթ ենք ունեցել սրա մասին խոսելու, որ մեզ վրա ավելի շատ ազդեցություն է ունենում այն ամենը, ինչ որ տեղի ունենում Դամասկոսում, Հալեպում եւ Բաղդադում, քան այն, ինչ որ տեղի ունենում Վաշինգտոնում եւ Բրյուսելում։ Եվ եթե մեծ պատկերն ենք տեսնում, ապա 2010 թվականից հետո այս տարածաշրջանում տեղի ունեցածը մեզ համար պետք է լիներ առաջին ազդանշաններից մեկը, որ ստեղծում է մի միջավայր, որտեղ Ադրբեջանի հավակնությունները, Թուրքիայի հավակնությունները առավել այսպես լայն միջավայր են ստանում աշխատելու, գործելու համար։ Բայց Ադրբեջանը միևնույն է կհարցակվեր, եթե անգամ Թուրքիայի աջակցությունը չլիներ ըստ ձեզ։ Ես կարծում եմ, որ արդեն իսկ ընկերներիս հիշատակած այսպես տրամաբանությունը, որ ես լիարժեք կիսում եմ, այս պարագայում հուշում է, որ այո, Ադրբեջանը նախապատրաստվում էր այս պատերազմին, որովհետև նույնիսկ
եկեք այսպես մի փոքր ավելի լայնացնենք, հա, Ադրբեջանում Արցախը, այսինքն Ղարաբաղի հարցը, որպես այդպեսին հանդիսանում է յուրահատուկ սակրալ մի բան։ Դա շատ նման է զուտ մեթոդաբանության տեսանկյունից նման է Պաղեստինյան հարցին, հա, դա Պաղեստին է, որը սուրբ մի բան է, որից կախված է ամեն բան։ Հետևաբար իշխանությունը որքան այդ սակրալությունը սնուցում է, որքան կառուցարկում է այդ սակրալությունը, այնքան գալիս է մի պահ, երբ որ պետք է սկսվի, էլի օգտագործում եմ այլաբանություն, ինտիֆադան, այսինքն պետք է սկսվի պայքարը հանուն այդ սրբազան հաջողության հասնելու։ Եվ այս պարագայում, ինչպես արդեն ասացին գործընկերներս, ամբողջ այս 30 տարիների ընթացքում, հատկապես Իլհամ Ալիևի գործունեության ժամանակահատվածում, մենք տեսել ենք դրա աստիճանական նախապատրաստություն։ Եթե նույնիսկ ռազմաքաղաքական ղեկավարությունը չցանկանա այդ պատերազմը, պատերազմն հրաժեշտ է հասարակական մոբիլիզացիայի, այնտեղ հասարակական մոբիլիզացիայի մոբիլիզացիան ապահովելու համար։ Մհեր, ես ուզում եմ վերցնել ծայրահեղական օրինակ, որը ոչ մեկին դուր չի գալիս, Հյուսիսային Կորեան, որը Հայաստանին հեչ նման չի եւ որին ոչ ոք չի սիրում, բայց այդ երկրի դեմ ոչ ոք պատերազմ չի սկսում, որովհետեւ այդ երկիրը շատ լավ է զինված։ Կարող է Հայաստանը եղել է կամ երբևէ լինի այդքան ուժեղ սպառազինությունների առումով, որ ոչ ոք կոպիտ ասած ռիսկ չի անի մեր վրա հարձակվել։ Շնորհակալություն հրավերու, շնորհակալություն հարցի համար։ Նախ ես ուզում եմ ինչև միտքս արտահայտել սկսել իմ խորին խոնարհումը բերել այս պատերազմում ընկածների հիշատակի հանդեպ եւ իրենց մտերիմներին, ազգականներին համբերություն ցանկանալ, ընկան իրենք մեր բոլորի համար, մեր անվտանգության համար։ Եվ անձամբ ես եւ իմ ընտանիքը գնահատում ենք այդ հերոսների սխրանքը։ Ձեզ համբերություն եւ հուսով եմ, որ այդ զոհերը իզուր չեն անցեմ։ Ինչ վերաբերում է ձեր խնդրին, գիտեք, աշխարհի պես հին ճշմարտություն կա, պետք է ուժեղ լինել։ Երբ որ նայում ես մարդկության 5000-ամյա պատմությունը, հասկանում ես, որ մեծ հաշվով ուժն է որոշում եւ նույն դիվանագիտությունը ուժի շարունակությունն է։ Հիմա հարց ենք տալի, կլիներ այս պատերազմը, թե չէր լինի։ Պատմությունը եթե չի ընդունում, մենք անթիվ տարբերակներից, որոնք կարող էին լինել, ունենք հենց այս մեկը։ Սա օբյեկտիվ է, թե սուբյեկտիվ, սա մենք կիմանանք հետագայում, երբ որ արդեն տարիների բարձունքից կնայենք, երբ որ փաստաթղթերը բաց կլինեն։ Բայց մի բան համենայն դեպս հաստատ է, մեր պատերազմը չի ավարտվել 94 թվականի մայիսի 12-ից։ Ես միտքես բոլորը առիթներով ասել եմ եւ հիմա եւս կրկնում եմ, մեր պատերազմը չէր ավարտվել։ Եվ այն որ ճակատում ակտիվորեն հարցակողական կամ պաշտպանական գործողություններ չէին լինում, դա դեռ չէր նշանակում, որ մեր պատերազմը ավարտվել է։ Առավել եւս 2010 թվականից հետո եւ մանավանդ 11 թվականի, ինչպես հիշատացեք, եցիկ խզումից հետո, այսպես ասենք, Ալիևյան ռեժիմը հստակորեն գործը տարավ դեպի զինված բախման։ 14 թվականի ամառային դեպքերը, 16 թվականի ապրիլյան պատերազմը եւ 20 թվականի արդեն ամառային Տավուշյան, այսպես ասենք, պատերազմը։ Պետք էր ուժեղ լինել եւ այլ հարց է ու թերևս այս հաղորդման ֆորմատից էլ ինչ որտեղ դուրս այն հարցի պատասխանը, թե մենք ինչ արեցինք եւ ինչ չարեցինք այն 26 տարում, որը մեզ բաժին հասավ 94 թվականից մինչեւ 2020 թվական ընկած ժամանակահատվածում։ Բայց էլի եթեով պիտի հարցնեմ։ Եթեով չեք, եթե մենք ունենայինք այն սպառազինությունը, որը ընդհանրապես հնարավորություն չէր տա։ Ես այսպես իմ կարծիքն այսպես ասեմ, եթե մենք պետականաշինական զարգացումների արդյունքում ունենայինք մոտավորապես ավելի կամ մոտ արդյունք, ինչպես օրինակ Իսրայելում եղավ, հնարավոր է, որ մեր վրա հարցակում չլիներ։ Հիմա շատ եւ գիտական գրքերի թեմա է, թե ինչ եղավ եւ ինչ չեղավ այս 26 տարում։ Ամեն դեպս եղավ այն, ինչ եղավ, եւ մենք այս 26 տարում ըստ էության փոխեցինք 4 իշխանություն, հիմա 4 իշխանության օրոք են, 3 նախագաներ եւ ներկայիս իշխանությունը։ Պետք է ուժեղ լինել, գաղտնիքը սրանում եմ, բայց մեր դեմ խաղաց նաև միջազգային զարգացումները։ 2011 թվականի սիրիական ճգնաժամը վաղուց ի վեր նեոսմանիզմով տարապով Էրդողանին շատ լավ առիթ տվեց փորձարկելու հիբրիդային պատերազմի մտածածին մոդելը։ Եվ պատահական չէ ամենևին, որ մենք վարձկան բաշի բոզուկների կիրառումը ակտիվորեն տեսանք հենց սիրիական պատերազմում, Իրաքի հետ կապված իրավիճակում, այսպես ասենք, Իգիլի հետ կապված,
Եվ դրա արդեն արդյունքը հիմա, երբ որ 3 Ռուսաստանի արտգործնախարարությունը արդեն պաշտոնապես ընդունեց, որ 2000 հոգուց ավել Վարդգան Բաշիբոզուկի մարտնչում մեր դեմ Արցախյան ճակատը արտգործնախարարը անձամբ։ Այո, ըստեյության դա պաշտոնական երկրի տեսակետ էր։ Հիմա նայեք, ստեղ ինչ հետաքրքիր բան է ստացվում։ Բաշիբոզուկային մարտավարությունը Էրդողանը փորձարկեց։ Եթե կհիշեք, անօթաչու թռչող սարքերի հարվածային ուժի փորձարկումներ մենք տեսանք սիրիական ճակատում։ Եվ չնայած քաղաքական որոշակի զարգացումների արդյունքում Էրդողանը չկարողացավ իր հաջողությունը վերջնական տեսքի բերել, սակայն զուտ ռազմամարտավարական մակարդակում նա ամենևին էլ այդ ամենից դժգոհ չմնաց։ Նույն մարտավարությունը մենք տեսանք Լիբիայում, երբ որ Մարշալ Հաֆտարի ուժերը, որոնք մեծ հաջողության մեջ էին, Էրդողանյան այդ անօթաչու թռչող սարքերի եւ Բաշիբոզուկների համակցված կիրառման արդյունքում լուրջ անհաջողության մատնվեցին։ Նեո-Օսմանիզմով տարապող Էրդողանին սա լուրջ հետևության բերեց, որ հնարավոր է պատերազմել տեխնիկայի ուժով եւ հնարավոր է պատերազմել օտար արյունով։ Այս սա իսկ հնարավոր է իրականում։ Ոչ, գիտեք ինչ, ոչ, որովհետեւ ես շատ տարբեր առիթներով եմ ասել, մեր բանակի համար Բաշիբոզուկային այդ ուժերը խնդիր չեն։ Ես միշտ ասել եմ այս պատերազմի սկզբից, նախ իրենք քանակապես այդքան շատ չեն, երկրորդ մոտիվացված չեն ի տարբերություն հայ ռազմիկի եւ ի վերջո հայ ռազմիկը եւ հայկական ռազմական մեխենան, որն ունի հստակ կառավարում, հստակ զինվածություն եւ իր կառուցվածքային կարգը, այս Բաշիբոզուկների հետ հանգիստ հաշիվ կտեսներ։ Մեր խնդիրը եղավ անօթաչու թռչող սարքերի եւ օթային գերակայության խնդիրը։ Պետք է ասել, որ վերջին տարիներին հատկապես այս խնդիրը գիտակցվում էր մեր իշխանությունների կողմից եւ նույնիսկ նախկին, այսպես ասենք, իշխանությունները, մասնավորապես Սերժ Սարգսյանի իշխանության վերջին տարիներին լուրջ խոսակցություններ գնում օթային գերակայություն ապահովելու մասին, եւ նույն մեր Սու-30-ները, որոնք մենք բերեցինք եւ որոնցով հպարտանում էինք անցած տարի, իրենց ծնումը, բանակցային ծնումը որոշակյորեն առել էին հենց նախկին իշխանությունների ժամանակ։ Մենք գիտակցում էինք այս խնդիրը, մեր ռազմական տեսաբաններն ասում էին, որ պատերազմը ունենալու է այլ տեսք։ Այլ խնդիր է, որ մենք ցավոք չկարողացանք մեր բանակային վերափոխումները ավարտուն տեսքի հասցնել, եւ եթե օրինակ այս պատերազմը սկսվեր 2000 պայմանական 22 թվականին, մենք ավելի պատրաստ կլինեինք դրան, քան եղանք հիմա։ Դուք էլ եք եթե ասում։ Գիտեք ինչ, պատմությունը, նայեք, ինքը անհամար անթիվ տարբերակներից մեկն է լինում։ Անթիվ տարբերից մեկ։ Հիմա մենք ունենք այս իրավիճակը, սա է։ Տաթևիկ, մենք չենք խուսափելու հարցերից, որոնք բարդ են, այսինքն պրովոկացիոն են, այսպես ասենք, հա։ Որոշ շրջանակներում այսպիսի վարկած, այսպիսի տեսություն կա, շրջանառվում է, որ Ադրբեջանը պատերազմ սկսեց նաև այն պատճառով, որ Ռուսաստանի իշխանությունները որոշ վերապահումներ ունեն կամ ունեին Հայաստանի ներկա իշխանությունների հանդեպ։ Այդ տեսության վերաբերյալ ձեր տեսակետը։ Գիտեք, ես կարծում եմ վերջին տարիներին ընդհանուր, քանի որ իմ գործընկեր Էդգար Էլբակյան խոսեց դրա մասին, ինչ տպավորություն է ստանում հակառակորդը քո մասին, ինձ մեկ-մեկ թվում է, որ Ադրբեջանը իր տպավորությունները կազմում էր ելնելով որոշ լրատվականների հրապարակումներից, որոնք նաև Ալիևի ելույթներում էին տեղ գտնում, եւ այդ տպավորությունը թյուր էր, եւ դրա համար Ալիևը շարունակ ասում էր, ես չեմ հասկանում ինչի, մինչեւ հիմա իրենք չեն հանձնվում, իրեն երևի թվում է, թե ինքը այնպեսի հաջողության է հասել, որ մեզ արդեն ծնկի է բերել, իսկ դա ված չէ, եթե ինքը սխալ պատկերացումներ ունի։ Ինչ վերաբերում է ձեր նշած հարցին, ապա այդ ընկալումը թե իբրև Հայաստանի իշխանությունների հանդեպ, նախ ում հանդեպ, այսինքն ըստ էության խոսում է ռուսական քաղաքական դաշտում էլ խոսում է որոշակի անվստահության մասին, ինչ որ պատգամավորների նկատմամբ, որոնք տարբեր անկեղծ խոսակցություն են վարում, որոնք տարբեր կառույցներից են եկել եւ այլն, բայց պետք է նշեմ, որ այս վերջին տարիների աշխատանքը գործընկերությունը կոնկրետ մեր ռուս գործընկերների հետ ինքը հստակ ցույց է տվել, որ իրենք որևէ մտավախության առիթ չունեն, ավելին ասեմ, այս իշխանությունը ըստ էության իր գործելավոճով ցույց է տվել, որ ինքը շատ լավ գործընկեր է Ռուսաստանի համար, եւ հիմա էլ արդեն նշվում է Ռուսաստանի վերլուծական դաշտում, որ այո, ի վերջո եկեք ընդունենք, որ մի կողմ քարոշչությունը այս մարդիկ մեզ իսկական գործընկեր են, եւ դա ապացուցել են տարբեր հանգամանքներով, հիմա եթերում դրա մասին չխոսեմ, բայց տարբեր ձևերով ցույց են տվել, որ իրանք չեն պատրաստում իսկապես քաղաքական կուրս փոխել, դիրքորոշումներ փոխել եւ իրանք անվտանգային շահերը կապում են Ռուսաստանի հետ, որը բխում է նաեւ Ռուսաստանի աշխարհքաղաքական շահից։ Եվ այդ գործոնը իրականում գոյություն չունի։
իրապես գոյություն չունի, որովհետև հարաբերությունները որևէ իրականում առկա ռեալ պոլիտիկի հարաբերությունները որևէ ձևով ոչ տուժել են, ոչ վնասվել են, եթե ոչ զարգացում են ապրել։ Իսկ ինչ որ դրվագային կոմպոնենտներ որ բերում են, ես կարծում եմ դրանք այն ազդեցությունը չունեն, ինչ փորձում են ներկայացնել։ Հիմա նույնքեր Պալիևը փորձում է ինչ որ հայտարարություններ կամ դեպքեր վարչապետի կամ Արայիկ Հարությունյանի ներկայացնել որպես պատճառ, բայց երբ որ հետևում ես այդ մարդու վերջին բոլոր տարիների հայտարարություններին, առավել եւս վերջին մի տարվա հայտարարությունը, սկսել հասկանում ես, որ մարդը տանում էր պատերազմի, ու թեև Էդգարը նշեց, որ Իլհամ Ալիևը, բայց ես կարծում եմ, որ Հեյդար Ալիևը եւս, որտեվ 94 թվականի հրադադարը արդարացնելու համար իրենք արդեն շրջանառության մեջ դրեցին Ղարաբաղյան առաջին պատերազմ տերմինաբանությունը, պատրաստելով հանրությանը երկրորդ պատերազմի, եւ ես կարծում եմ, իրենք 94 թվականի մայիսի հրադադարի հաջորդ օրվանից պատրաստվում էին այս պատերազմի, իսկ Ռուսաստանի հետ հարաբերությունները որևէ խնդիր չեն ունեցել, որոնք պետք է պատճառ դառնային։ Այդ տեսությունը, բնականաբար, ես հնարավորություն չունեմ Պուտինից անձամբ հարցնելու կամ, չգիտեմ, Լավրովից, եթե հարցնեմ էլ նրանք իմ հետ դժվար թե անկեղծ լինեն, բայց այդ տեսությունը ես լսում եմ նաև ռուս փորձագետների, ռուս քաղաքագետների, նաև որ ես եմ հարցազրույց վերցնում նրանց ելույթներից եւ այլն, ինչու է այդպիսի տպավորություն ստեղծում նրանց մոտ։ Ես կարծում եմ, դա եւս ինչ որ առումով թյուր տպավորություն է, չգիտեմ պատճառը, միգուցե լավ քարոշչություն են տարել այդ ուղղությամբ, կարող եմ դա ընդունել, որ այնպես են քարոշչադաշտը կառուցել նոր իշխանությունների հանդեպ, որ նրանց հակառուսական ցույց տան, իրականում այդ իշխանությունները բավականին լավ հարաբերություններ են կառուցել ռուսական կողմի հետ, եւ այո, որոշ շրջանակներ, որոնք ենթադրում եմ նաեւ ընկերական հարաբերություններ են ունեցել նախորդ իշխանությունների հետ, աստված են այդ քարոշչությունից, եւ դա են ներկայացնում, բայց իրական հիմքում դրա որևէ, եթե ուսումնասիրում ես, լուրջ նայում ես, դրա որևէ պատճառ չկա ու չի եղել։ Էդգար, շատերի մոտ տպավորություն կա, որ Ռուսաստանի ձեռքում ինչ-որ մի հատ կոճակ կա, հա, որով նա կարող էր արգելակել պատերազմը եւ որով նա հիմա կարող է այդ կոճակը սեղմել եւ պատերազմը ավարտվի։ Ինչու է այդ տպավորությունը ստեղծում եւ որքան է այն մոտ իրականությանը։ Հասկանալի է հարցը։ Դա հիմա է, մինչեւ պատերազմը կար այդ նույնի հակառակ պատկերացումը, տրամաբանությունը նույնն էր, դրսևորումն էր հակառակը, ասում էին, ախպեր, դեռ ռուսի ձեռն է, էլի, ասենք, շատ էլ որ ուզի, ոչ Ղարաբաղը կտա Ադրբեջանին, որ միացնի ՀԱՏՄ-ը, այսինքն էլի կար Ռուսաստանի գործոնի ասվածացման այդ սխալանքը, բայց հակառակ կողմից, հիմա էլ այս մի կողմից է, որ եթե ուզի, կկանգնեցնի։ Այդ գիտեք, ես Եվ եթե ուզեր, կկանգնեցներ։ Հա, անդրադառնում։ Ուրեմն մեր Երևանի պետական համալսարանի ռազմավարական հետազոտությունների կենտրոնը ապրիլյան պատերազմի ավարտից անմիջապես հետո պատրաստեց մի կայք նվիրված այդ պատերազմին, որտեղ կային նաև հաճախ տրվող հարցեր, եւ այդ հարցը հենց կար, արդյոք Ռուսաստանից այդքան շատ բան է կախված, եւ այնտեղ մենք այն ժամանակ դեռ 16 թվականին Սեով Սպիտակի վրա գրել ենք, որ այո, Ռուսաստանը տարածաշրջանում դերակատար է, բայց Ադրբեջանը ունի բավարար սուվերենության աստիճան, որ սկսի պատերազմ։ Այսինքն դեռ այն ժամանակ են գրել, փորձելով մարդկանց հնարավորինս ձերբազատել այս սխալանքից։ Եվ եկավ հերը մի քանի անգամ այդպես լավ ձևակերպեց սա ժողովրդական զոր կա այն ինչ կա։ Հիմա եկավ բանը հասավ սրան, որ մարդիկ արդեն իրենց աչոք, առանց Էդգարի տեքստերի բանի, կարող են համոզվել, որ Ռուսաստանը ամենազոր չէ։ Հատկապես, երբ արդեն 100-րդ անգամ ենք շեշտում, որ այս պահին Թուրքիան էլ է խաղի մեջ, այս պրոյեկտի, պատերազմական պրոյեկտի մասին նաև Թուրքիան, այսինքն ինքն էլ իր ներդրումն ունի, որը շատ-շատ դժվարացնում է Ադրբեջանի համար խաղից դուրս գալը։ Եթե նկատեցիք, Վլադիմիր Պուտինը փորձեց հասկացնել, թե որոնք են Ռուսաստանի համար կարմիր գծերը։ Եվ Սումգայիթի հիշատակումը մեր ականջը շոյելու համար չէր, դա ուղերձ էր մեզ շնամի կողմին, որ Ռուսաստանի համար նման սցենարները անընդունելի են։ Այսինքն հայաթափումը։
այո, հայաթափումը եւ նաեւ, այսինքն նաեւ բռնություն, ճարտարական գործողություններ, եւ մենք հիմա այսօր Արցախի օմբուդսմենը հանդես եկավ ելույթով հայտարարեց, որ Ղարաբաղի, Արցախի հադրութի շրջանի Տողգյուղում խաղաղ քաղաքացիական բնակիչ ունենք, որ գլխատվել է ադրբեջանցիների կողմից։ Թե վարձկանների, թե պարշչիում։ Անձը ռազմական հանցագործի իդենտիֆիկացված չէ, մենք բոլոր նրանց առարկները վերագրում ենք Ադրբեջանի զինված ուժերին, և դա ճիշտ է նաև միջազգային պատերազմական մարդասիրական իրավունքի տեսանկյունից։ Այսինքն, այստեղ ես ինչ-որ դավադրությունների կամ սպեկուլացիաների դաշ չեմ էլ մտնում, ակնհայտ է, որ սա նաև ռուսական կողմին է ուղերձ, որ մենք քո ասածը լսեցինք, և Ալիևը բառացի իր անթիվան համար հարցազրույցներից մեկում այս վերջին օրերի ասելել էր, որ այո, մենք մեր գործընկերների ասացները, առաջարկները լսում ենք և իգիտություն ենք ընդունում։ Այսինքն, ես լսեցի քո ասածը Սումգայիթի մասով, բայց այսինքն ես կանգ չեմ առնում, հա փոքր ծավալներով, բայց կրկնում եմ։ Այսինքն, Ռուսաստանը, այո, մեր ռազմավարական դաշնակիցն է, Ռուսաստանը լուրջ դերակատար է տարածաշրջանում, Ռուսաստանը Թուրքիայի հետ ոտք գցելու, Թուրքիային ինչ-որ մակարդակներում զսպելու ընդունակ պետություն է, և տարիներ շարունակ սկսած առաջին պատերազմից Ռուսաստանն է եղել մեր, այսինքն, ծածկը Թուրքիայի դեմ, երբ անընդհատ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբ զեկուցումներ են գալիս, որ թուրքական 3-րդ դաշտային բանակը կուտակված է Հայաստանի սահմանին, բայց ո՞նց էր ստացվում, որ չէր մտնում։ Հիմա էլ Ռուսաստանը շարունակում է այդ դերակատարություն ունենալ, բայց Ռուսաստանի դերը պետք չէ բացարձականացնել ոչ բացասական նշանով, այսինքն որ ի վնաս մեզ է գործելու եւ այլն եւ այլն, ոչ էլ դրական, որ երբ ուզի կկանգնեցնի, մենք տեսնում ենք, որ չի լինում։ Առաջին հոկտեմբերի ինչ էր 10-ին, չէ՞, Ռուսաստանի միջնորդությամբ էր, չէ՞, ստացվեց 11 ժամի։ Ռուսաստանը, ինչպես նաեւ Մինսկի խմբի մյուս անդամները, անկեղծորեն շահագրգռված են վարուժան, որ պատերազմը կանգնի, և անկեղծորեն չէին ուզում, որ պատերազմ սկսվի, ես չեմ կարծում, որ ստեղ նրանք ինչ-որ ձևեր են թափում։ Միակ կողմը, որը ցանկանում էր, բացի Ադրբեջանից, որ պատերազմ սկսվի, դա Թուրքիան է, և դա արդյոք բավարար է, որ պատերազմ սկսվի, այսինքն Թուրքիան հեշտությամբ կարողանում է մերժել, նույնիսկ կոպիտ ձևով մերժել թե եվրոպական, թե ամերիկյան առաջարկները կամ, չգիտեմ, հորդորները, ինչ է հնարավորություն տալիս ժամանակակից Թուրքիային այդպես վարվելու։ Կարծում եմ, որ այստեղ կարիք ունենք այդ հարցին պատասխանելու համար նորից մասամբ անդրադառնալ ձեր նախորդ հարցին։ Այսինքն, մենք սովորություն ունենք ինչ որ առումով նախ սահմանափակել մեր տեսադաշտը, պայմանավորելով Հայաստան-Ադրբեջան և Արցախ-Ադրբեջան հարաբերությունները միմյային Հայաստան-Ադրբեջան և Արցախ-Ադրբեջան հարաբերություններով, մինչդեռ կոնտեքստը շատ ավելի լայն է, հիշատակված Ռուսաստանն էլ այս տարածաշրջանում բնավ Հայաստանի կամ Ադրբեջանի շահերով չէ միայն առաջնորդվում, ավելին այն առաջնորդվում է բացառապես Ռուսաստանի Դաշնության շահերով, հետևաբար այս տարածաշրջանում կան նմանատիպ այլ ուժեր ևս, որոնք առաջնորդվում են այդպիսի շահերով, դրանցից մեկը Թուրքիան է, հետևաբար և այլ բնականաբար դերակատարներ։ Եվ այս պարագայում խոսել այն մասին, որ գիտեք, Թուրքիան, եթե չլիներ, Ադրբեջանը չէր հարձակվի, կամ Թուրքիայի լինելը միայն բավարար էր, իհարկե ոչ, որովհետև սա, այսպես ասած, նեղ անձնական 3-5 տղամարդու կամ մարդկանց հարաբերություններ չեն, որտեղ հնարավոր է պարզեցնել։ Մենք այդ աշխարհակահականությունը, մի տեսակ գիտական տերմին կիրառեմ, մարդաբանացնում ենք, անթրոպոլոգիզացնում ենք, դարձնելով դրանք կարծես երկու ընկերների զրույց կամ երկու բաների, հա, հակառակորդ բակի տղաների զրույց։ Այս պարագայում կարծում եմ, որ պետք է նայել մի քանի հանգամանքների։ Հանգամանք առաջին, տարածաշրջանում էներգետիկ մեծ խոշոր մեգա նախագծերի իրականացման փուլերը, և այդ փուլերի ժամկետները ևս մասամբ համընկնում են տարածաշրջանային իրադարձությունները։ Երկրորդ, տարածաշրջանում առաջին անգամ մեծ առումով փոխվում են սահմանները, այդ սահմանները, որոնք հաստատված են 1918 թվականին առաջին համաշխարհային պատերազմից հետո, այդ սահմանները մեր աչքի առաջ փոփոխվում են, և բնականաբար բոլոր շահագրգիր դերակատարները, այդ թվում նաև տարածաշրջանային հեգեմոն լինելու հավակնություն ունեցող Թուրքիայի Հանրապետությունը, որ երբեք դա չի թաքցրել, որ կառավարությունն էլ որ լիներ Թուրքիայի իշխանության, հավակնում է այդ նոր վերաձևման մեջ ֆիքսել իր, այսպես ասած,
տիրույթը ազդեցության գոտին կամ ինչու ոչ նաև մհերի կողմից նշված, հա, Սիրիայում կոնկրետ հաջողությունները դիցուկ Սիրիայի Սիրիա պետության, սուվերեն պետության հյուսիս արևմուտքը ամբողջությամբ այսօր Թուրքիայի հանրապետության մի մաս է։ Այսինքն սրա մասին չարձանագրել, կարծում եմ, սխալ է։ Հետևաբար նույն մոտարպես մոտեցումը կա հարավային Կովկասի եւ այս նեղ տարածաշրջանի մասը։ Եւ վերջապես մի կարևոր հանգամանք էլ պետք է առանձնացնենք, որ մենք իդեմս Թուրքիայի ներկայիս կառավարության ունենք մի ուժ, որը կարողանում է բավական գրագետ, բավական, այսպես ասած, դիպուկ օգտվել տարածաշրջանային դերակատարների միջև ծակող հակասություններից։ Եվ այդ հակասությունների վառ վկայությունը նույն Ռուսաստանի հետ կառուցված հարաբերությունն է կամ գործակցությունն է, որ մի տեղ ունի լիարժեք պատերազմական բնույթ, մյուս տեղում դա համագործակցություն է, մեկ այլ տեղում դա այսպես չեզոք վերաբերմունք է մեկը մյուսի գործունեությանը։ Այս պարագայում պետք է արձանագրենք, որ 2020 թվականի կոնկրետ սեպտեմբերի 27-ին այդ ուրեմն հավակնությունները տարածաշրջանային նոր ազդեցության գոտի ձևավորելու եւ լրացուցիչ այլ հանգամանքներ օգնել են Թուրքիայի Հանրապետությանը որոշում կայացնել ի օգուտ պատերազմի մեկնարկ։ Հարցս նաեւ հետեւյալներ. ի՞նչն է Թուրքիային ուժ տալիս շատ կոպտորեն Թրամփին կամ Մակրոնին մերժել, եթե նրանց ասացները Թուրքիայի շահերին դեմ են։ Եթե շատ պարզեցնենք, ապա անցնող 10 տարիների փորձառությունը, եթե 2011 թվականից այս կողմ Թուրքիան ըստ էության կարողացել է Սիրիայում եւ Իրաքում եւ Լիբիայում արդեն, հա, վերջի 3-4 տարիներին կարողացել է իրականացնել մոտավորապես այն, ինչը որ նախատեսված է եղել, որոշ դեպքերում մաքսիմալ նպատակներին հասնելով, որոշ դեպքում նվազագույն նպատակներին հասնելով, ապա դա հնարավորություն է տալիս խոսել, որ այստեղ եւս տեսել է այդպիսի հնարավորություն։ Եվ ուզում եմ այստեղ եւս մեկ անգամ հիշատակել, որ այդ փորձառությունը Թուրքիայի Հանրապետությունը ուներ ոչ միայն 2010 թվականից, այլ դրանից ավելի վաղ էլ 1930-ական թվականներին նորից փորձարվեց վերցնել այն տարածքը, որը իրենց կարծիքով պետք է լիներ Թուրքիայի անբաժանելի մասը, խոսքը Սիրիայի Ալեքսանդրեկի Սանջակի, Ալեքսանդրեկի գավառի մասն է, որը 1939 թվականին դարձավ Հաթայի նահանգ, 1974 թվականին Թուրքիայի պատմության ամենադեմոկրատական համարվող առաջնորդը Բյուլենտ Էջևիթը իրականացրեց ուրեմն մի գործողություն, որով նվաճվեց Կիպրոս պետության մի զգալի հատվածը, եւ դրանից հետո Բյուլենտ Էջևիթը, որ ինչպես ասացի ամենադեմոկրատն էր, ստացավ Կիպրոսի նվաճողը ուրեմն տիտղոսը ժողովրդի կողմից 2011 թվականը եւ այլն։ Այսինքն այս բոլոր գործողությունները հուշում են, որ մենք գործ ունենք ոչ թե մի պետության հետ ու այդ պետության ինչ որ տարօրինակ ղեկավարի, որին մենք այսպես ժողովրդական միջավայրում ասում ենք խենթ է, գիժ է, չգիտեմ, էս է, նե, ինչպես հասկանում եք, խոսքը մարդու մասին չէ, խոսքը ինստիտուտների մասին է, եւ այդ ինստիտուտները հստակ արձանագրում են ուրեմն տարածաշրջանային հետաքրքրության ու շահերը։ Եվ ուզում եմ ասել, որ գուցե խորհրդանշական թվա, բայց Թուրքիայի այսօրվա ուրեմն պաշտպանության նախարարը Հուլուսի Ակարը իր դոկտորական ատենախոսությունը ռազմական բուհում գրել է ոչ այլ ինչ թեմայով, քան ուրեմն հարավային Կովկասի եւ կոնկրետ Հայաստանի մասին։ Այսինքն սա խոսում է այն մասին, որ բարձրագույն զինվորականության մեջ այս տարածաշրջանը համարվում է կենսական շահերի տարածաշրջան։ Ես մի հարց ունեմ ձեզ կամ ով որ ցանկանա պատասխանել։ Այս ամենից կարող ենք ենթադրել, որ միջազգային իրավունք կամ կարգավորումներ կամ չգիտեմ խաղի կանոններ այլևս գոյություն չունի եւ գոյություն ունի միայն ուժը։ Ով կարող է պատասխանել այդ հարցին։ Պատասխանեմ ես կոլեգաներս համաձայնությամբ։ Պարոն Աբրահամյան, մարդկության պատմության 5000-ամյա ընթացքը նորից վերադառնանք, խոսում են մասին, որ միջազգային իրավունք կոչվածը որոշակիորեն պայմանական երևույթ է։ Եվ այն լիարժեք գործում է միայն այն ժամանակ, երբ որ աշխարի բևեռները ինչ-ինչ պատճառներով հարմար չգտնելով իրենց քաղաքականությունը առաջ տանել ռազմական ճանապարհով, փորձեն կատարում այդ քաղաքականությունը առաջ տանել այլ, մասնավորապես իրավական ճանապարհներով։ Լինեն այդ քաղաքական բևեռները հռոմեական կայսրությունը թե պարթևական թագավորությունը, բյուզանդական կայսրությունը թե պարսից թագավորությունը, եւ այլ։ Միջազգային իրավունքը գործում է միայն այն ժամանակ, երբ կա ուժերի որոշակի հավասարակշռություն։ Հիմա չկա։ Հիմա կա, բայց հիմա կա ուժերի կենտրոնների միջև մանևրելու լայն հնարավորություն, որը օրինակ 1970-ական թվականներին չկար։ Դե մի բան նահանջ կատարելով այս խնդրից, որի մասին կարելի է երկար խոսալ, մի բան նորից վերադառնանք իմ կարծիքով այս ամեն ինչի գլխավոր մեղավոր Էրդողանին, որովհետև
հանցագործության մեջ ոչ միայն կատարողն է պատժվում, այլև դրդիչը եւ օժանդակողը։ Ընդ որում դրդիչը երբեմն կարող է ավելի ծանր պատիժ կրել, քան հենց կատարողը, որպես հանցագործության սկզբնավորող։ Հիմա նայեք, երբ որ մենք նայում ենք Թուրքիա պետության անցած ուղին վերջին 30 տարում, մենք տեսնում ենք այստեղ մի պետություն, որտեղ բուժական տիպի հասարակական հարաբերությունները զարգացան եւ ստեղծվեց մանր բուժական բավականին ուժեղ մի խավ։ Այսինքն ստեղծվեց մարդկանց մի խումբ, որը արտադրող էր, թեթև ասենք, ինչ որ ավտոմեքենաների, շորերի, եւ այս մարդկանց խավը սկսեց ինքնուրույն գործել եւ այս մարդիկ իրենց դասակարգային շահերի ընկալող որպես տեսան Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Սա, գիտեք, նորություն չէ, եւ այս դասակարգային նոնսենսը կա պատմության տարբեր էջեր։ Օրինակ Նապոլեոնը հիմնվում էր մանր եւ միջին մասնավորապես բուրժուազիայի վրա, որը շագյորեն նաեւ մենք շեղվում ենք մեր հիմնական ուրեմն թեմայից։ Շեղվում ենք, բայց ես ուզում եմ այստեղ մոտենում եմ այն բանին, թե ինչի այսպես եղավ։ Էրդողանի ուժը ինչումն է։ Այսինքն ինքը վերջին 10-15 տարում այդ մանր բուրժական խավին զարգացնելով ստեղծեց Թուրքիա պետության տնտեսական ուժեղ հիմքը։ Երբ որ Թուրքիա պետություն ուներ տնտեսական ուժեղ հիմք եւ ուներ Էրդողանի ամբիցիաները, դրան գումարվեց նաեւ 2010-ական թվականներից հետո տեղի ունեցած ռազմատեխնիկական մինի հեղափոխությունը, եւ արդյունքում ստեղծվեց այս 3 հատկանիշների միավորման արդյունքում մի իրավիճակ, երբ Էրդողան ուներ արկա նյութական միջոցներ, արկա տեխնիկական միջոցներ եւ իր անձնական ամբիցիաները, որպիսի հարևան բոլոր պետություններում ստեղծի քաոս։ Քաոսը հաջողությամբ ստեղծվեց Սիրիայում, մի քիչ պակաս անհաջողությամբ ստեղծվեց Իրաքում, փորձ է կատարում ստեղծել Լիբիայում, փորձ է կատարում ստեղծել Հունաստանում, փախստականների հոսքը բաց թողնելով Հունաստանի ուղությամբ։ Ցավոք այդ քաոսը սպասում է Վրաստանին, եւ այդ քաոսի որոշակի արդեն ռազմական արտահայտությունը մենք տեսանք այստեղ։ Այսինքն Էրդողանը արդյունքում ուզում է հասնել մի իրավիճակի, երբ իր տարածաշրջանային բոլոր հարևանները կլինեն թուլացած, քաոսի մեջ ընդգրկված, եւ ինքը կլինի տեղ ուժային կենտրոն։ Հիմա ինչը իրեն հնարավորություն տվեց, նորից արդեն հիշատակեցինք հիբրիդային պատերազմների բնույթը, երբ 1970-ականների հետ համեմատած, ներկայումս հնարավոր է պատերազմ վարել եւ տեխնիկապես դա անելով արդյունավետ, եւ չկրելով դրա իրավական հետևանքները, մասնավորապես պայքարելով բաշիբոզուկային ուժերով, անօթաչու թռչող սարքերով, քո սեփական կները, քո սեփական հատուկ ուժերը հակցնելով այն պետության համազգեստ եւ այլ եւ այլ, այս ամեն ինչը բերեց Էրդողանի նեոօսմանիզմի ախորժակի զարգացման։ Հիմա մենք դրա մասնակի արտահայտությունից մեկն ենք եւ խնդիր ունենք մեր դիրքերը պահել։ Շատ բարի։ Ես, քանի որ արդեն քիչ ժամանակ է մնացել, ես մի հարց տամ, ընդհանուր հարց տամ բոլորին եւ խնդրում եմ բավականին կարճ պատասխանել այդ հարցին, շատ չծավալվելով։ Այն ծրագրերը, որ Արցախի հարցը, Ալիևի ծրագրերը, որ Արցախի հարցը նա կարող է լուծել ռազմական ճանապարհով, այդ ծրագրերը, այդ մտադրությունները մեղմ ասած 40 օրվա ընթացքում սասանվեցին։ Եվ ամեն մի հայ ասում է, որ վստահ է, ինչպես եւ ես եմ վստահ, որ դա կավարտվի մեր հաղթանակով, այս ողջ պատերազմը կավարտվի մեր հաղթանակով։ Բայց ամեն մեկս պատկերացնում ենք այդ հաղթանակը տարբեր ձևով։ Արդյոք դա կլինի հաղթանակ, որը այլևս կսպարի պատերազմի նոր հնարավորություն, թե արդյոք դա կլինի այնուամենայնիվ մի քանի ամսվա կամ մի քանի տարվա դաթար։ Ինչպես եք ամեն մեկը պատկերացնում հաղթանակը։ Էլի մահերից սկսենք, խնդրեմ։ Շատ բարդ հարց տվեցիք, ընդ որում ես հարցի մասին ես մտածել եմ պատերազմի առաջին իսկ օրվանից։ Ես ունեմ հաղթանակի մինիմալ եւ մաքսիմալ ընկալումներ։ Կարճ ասեմ, իմ ընկալմամբ, եթե մենք վերականգնում ենք 2020 թվականի սեպտեմբերի 26-ի սահմանը, դա լինում է իմ հաղթանակի մինիմալ ընկալումը, որից հետո արդեն ինչքան շատ, այնքան լավ սկզբունքով։ Այսինքն, եթե ինչ-որ բան ավել գրավեցիր, ավելի լավ։ Հիմնականում սա է։ Ընդ որում ես ձեզ ասեմ, քանի որ համազորային մարտ է տեղի ունեցել, ամենևին էլ պարտադիր չէ, որ սահմանային բնագիծ ունենա հենց այն հայելային տեսքը, ինչ սեպտեմբերի 26-ին։ Սկզբունքորեն, եթե մենք վերականգնում ենք, ապա դա լինում է իմ անկալման հաղթանակի մինիմալ սահմանը։ Դրանից ավել, ինչքան լավ, այդքան, ինչքան շատ, այնքան լավ։ Էդգար,
Որպեսի կարճ պատասխանեմ, դե շատ կարճ պետք է, երկու րոպեում ասենք, թե ընդհանրապես մեր պայքարը, որ 88-ից սկսել է, դրա նպատակների նպատակը Ղարաբաղում հայկական քաղաքական ինքնության, հատուկ եմ շեշտում, քաղաքական ինքնության հարատևումն է, ինչպես Լեոն Պետրոսյանն էր հայտնի հոդվածում գրել, հայերը Ղարաբաղում ապրել են 3000 տարի եւ պիտի հաջորդ 3000 տարում էլ ապրեն։ Այսինքն, եթե մենք կարողանանք պատերազմի արդյունքում ապահովել Արցախում մեր ազգային քաղաքական ներկայությունը եւ առավելագույն անվտանգ ու տևական շարունակականությունը, ես դա կհամարեմ հաղթանակ։ Կարող էի նաեւ մեհերի ձևաչափով պատասխանել, ուղղակի քանի որ ընդանում են գործողությունները, չէ՞ ուզի հենց սահմանային սահմանումներ տալ, իսկ ավելի փիլիսոփայական իմաստով հաղթանակի հավատալ եւ այլն, ես համոզված եմ, որ Հայաստանը որպես գաղափար եւ որպես իրողություն, Հայաստանը հավերժական է եւ հայկը ի վերջո չի կարող պարտվել ոսոխբելին։ Հավելյալ հարց այնուամենայնիվ, ի՞նչ եք դուք անվանում քաղաքական ներկայացում, պետականություն։ Այո, այո, որովհետև դա է միակ ձևը, որ այն էլ Ադրբեջանի պես պետություն ունենալով քո հարևանությամբ թույլ է տալիս այդ Տեր Պետրոսյանական ասած եւս 3000 տարի այդտեղ գոյատևել, միակ ձևն է եւ այո իհարկե։ Վարուժան, նույն հարցը։ Ես կշարունակեմ գործընկերներիս ասածը մի փոքր այլ տեսանկյունից, ուզում եմ արձանագրենք, որ ընդհանրապես պատերազմից որպես այդպիսին երևույթից վախենալ պետք չէ։ Այո, դա ցավալի երևույթ է, բայց դրանից վախենալ պետք չէ, եւ հաղթանակ կլինի այն դեպքում, երբ որ Հայաստան պետությունը ոչ միայն կունենա քաղաքական ներկայություն Հայաստանի անկախտելի մաս հանդիսացող Արցախում, այլ նաեւ հնարավորություն կունենա մշտապես այնքան, այսպես ասած, պոտենցիալ կուտակել, որ կարող է կանխարգելել պատերազմները, իսկ նա դրանց սանձազերծելու դեպքում կարողանա դրանց համաչափ պատասխան տալ։ Եվ գուցե մի քիչ ասածս թվա պարադոքսալ, բայց անհրաժեշտության դեպքում նաև նախահարցակ լինելով կանխելու համար տարածաշրջանում ցանկացած իրադարձություն, որ կարող է վնասել հայկական քաղաքական ներկայությանը։ Իսկ մյուս տեսանկյունից, ելի փորձելով մեր ձողոր արևելքի կոնտեքստում այս ամենը նայել, ես կարծում եմ, որ սա բացառիկ առիթ է հայկական պետությունների համար այս պահին ներկայանալու ոչ միայն միջազգային ահաբեկչության դեմ պայքարի բացառիկ բաստիոն, այլ նաև ցույց տալու, որ տարածաշրջանային հեգեմոն այն պետությունները, որոնք հավակնություններ ունեն լինելու, այսպես ասած, ճնշող ուժը բոլոր այն ժողովուրդների ու հանրույթների համար, որոնք նաև չունեն պետություն, խոսքը ազգային կրոնական փոքրամասնություններ հանդիսացող այս տարածաշրջանային բնիկ ժողովուրդների համար մասին է, հա, այդ հանրույթների համար Հայաստան պետությունը կարող է լինել յուրահատուկ, այսպես փարոս, որը այդ հանրույթներին կարող է պաշտպանել եւ լինել նրանց հովանավորը։ Խոսքը օրինակ ասորիների մասին է, խոսքը ղպտիների մասին է եւ այլն, այսինքն բոլոր այն հանրույթների, որոնք կարիք ունեն պետական, այսպես ասած, աջակցության։ Եվ Հայաստանը կարող է իսկապես նոր ողորակի պետություն դառնալ, դա կարող եմ համարել հայաստանյան հաղթանակը։ Տաթևիկ, ես կարծում եմ մի քանի շերտ կա, նախ եթե գիտակցենք ու տեսնենք ամբողջական սպեկտրումը իրավիճակի, իրականում ռեալ վտանգ է գալիս հենց Թուրքիայից, եւ բազմաթիվ թուրքագետներ նշել են, որ պատերազմի օրը պատահական չէր ընտրված, սեպտեմբերի 27-ը, երբ ուղիղ 100 տարի առաջ այդ օրը Քյազիմ Ղարաբեգիրը արշավանք սկսեց եւ գործողություններ սկսեց ընդդեմ Հայաստանի։ Սա ինչ որ սիմվոլիկա կա, այո, սիմվոլիկա, իմ կարծիքով կա, արևելք է, առանց սիմվոլիկայի անում։ Ահա, իմ կարծիքով սիրում են նման բաներ։ Եվ վստահության նաեւ դա Ալիևի վրա էլ է տարածվել, ինքն էլ է տենց համախտանիշով տարապում սիմվոլիկայից, հստակ սիմվոլիկա կա, որն է հաղթանակը, հաղթանակը պետության, պետականության եւ մեր հարատեվության ապահովումն է ինձ համար Արցախում, Սյունիքում, ամբողջ Հայաստանում, որովհետև այստեղ իսկապես գոյութենական վտանգ է, եւ սա բացարձակ սահմանային վեճ չի, միշտ փորձել են տես ներկայացնել, դրսումել են այդ ընկալումը ունեցել։ Հիմա շատ մեր գործընկերներ այդ, որ խոսում ենք, ասում ենք, հասկանում եք, ինչ ենք ասում, երբ ասում ենք, սա գոյութենական խնդիր է, սա ցեղասպանության վտանգ է, եւ դա իրական է, դա անիրական չէ, եւ ինձ համար հաղթանակը պետության, պետականության եւ մեր ժողովրդի անվտանգության ապահովումն է բոլոր հնարավոր միջոցներով։ Հնարավոր է արդյոք բացառել պատերազմը առաջիկայում։ Ես կարծում եմ, մարդիկ, որոնք անցնում են
մեր սերունդը ինչ որտեղ առաջին անգամ ձեր սերունդը երկրորդ անգամ այս պատերազմի միջով ամեն անգամ ցանկանում է խոստում տալ ինքն իրեն որ թույլ չի տա առաջիկա սերունդների համար այս ցավը որովհետև սա հսկայական ցավ է անցնել այս պատերազմի եւ այդ կորուստների միջով բայց միևնույն ժամանակ եթե ուզում ես բացառել պատերազմը պետք է բացառել պատերազմը եւ ապրել խաղաղության մեջ պետք է պատրաստվել հաջորդ պատերազմի եւ սա լինելու է կարծում եմ մեր գերխնդիրը առաջիկա տասնամյակներին ամենավերջին հարցը որին դուք սկսեցիք պատասխանել հա ինչպես էլ ձևակերպված թեման հնարավոր է արդյոք կանխել պատերազմը հիմա եկեք ապառնի ժամանակով հնարավոր կլինի կանխել պատերազմը, կանխել հաջորդ պատերազմը։ Դա առաջին հարցին դուք պատասխանեցիք ոչ, հնարավոր չէ։ Այսինքն պատերազմը միևնույնն է կսկսվեր, եթե ոչ սեպտեմբերի 27-ին, ապա ասենք հոկտեմբերի 25-ին։ Միևնույնն է կսկսվեր։ Հիմա դուք ասում եք հնարավոր չի։ Իսկ հնարավոր է ընդհանրապես կանխել պատերազմը այս տարածաշրջանում։ Քանի որ դա միայն Հայաստանից ու Ադրբեջանից չէ, որ կախված է։ Ես դժվարանում եմ ասել, թե 30 տարի հետո մենք ինչ միջազգային իրավիճակ կունենանք, բայց քանի որ մեզնից է կախված մեր անվտանգության ապահովումը, ապա կարծում եմ այո, հնարավոր է այնպես պատրաստ լինել այդ պատերազմի, որ հակառակորդի հնարավոր ոտնձգությունը միանգամից, այսպես ասած, հենց հիմքում ուղակի կործանվի եւ ջախջախվի։ Այո, հնարավոր է այդ քայլով պատրաստվելով պատերազմի ապահովել մեզ երկարատև խաղաղության։ Հարուժան։ Ես կդժվարանամ այդքան պատասխանատու հարցին միանշանակ ասել այո, բայց այնուամենայնիվ այո, հայկական պետականությունը որակական նոր մակարդակի բարձրանալու պարագայում ունի հնարավորություն զսպելու ցանկացած վտանգ, որ բխում է որը կարող է ունենալ մեզ համար եւ գոյութենական եւ քաղաքական վտանգներ, հետեւաբար դրա համար անհրաժեշտ է նորից ասեմ կրկնեմ որակապես միանգամայն այլ որակի պետություն կառուցել։ Մի խոսքով այո, հնարավոր է։ Եթե նույնիսկ չէ, ապա դրան կա դրա համար անհրաժեշտ կան մեխանիզմներ, որոնք կարող են նվազեցնել այդպիսի պատերազմի հավանականությունը կամ մասշտաբները։ Էդգար։ Չէ, ոչ թե հնարավոր է, այլ այս պատերազմի ավարտից անմիջապես հետո հաջորդ օրը Հայաստան պետությունը այլ առաջնահերթություն չի ունենալու, քան պատրաստվել հաջորդ պատերազմին, որը ինքնին ենթադրում է հնարավորինս կանխել կամ հետաձգել հաջորդ պատերազմը։ Այլապես մեր պետությունը լուրջ գոյաբանական սպառնալիքի առաջ կկանգնի, որովհետև այստեղ անհրաժեշտ չափով արդեն բնակչություն, էլիտա, կապիտալ, ներդրումներ չեն կուտակվի։ Այսինքն հենց այս պահից նույնիսկ սկսած, բայց դե ակտիվ գործողություն են ընթանում, պատերազմի ավարտելուց հաջորդ օրը մենք պիտի սկսենք հաջորդին պատրաստվել, այլապես լուրջ սպառնալիքի առաջ կկանգնենք։ Եթե Նոր Զելանդիայում լինեինք, գուցե մի քիչ ավելի երկար հնարավորություն ունենայինք դրան պատրաստվելու։ Մենք կղզի չենք, հնարավոր է, Մհեր։ Հնարավոր է, եթե պատերազմի ավարտից հետո մենք հաջողությամբ լուծենք մեր պետականաշինական խնդիրները եւ լինենք թուրքերից ուժեղ։ Մենք Նոր Զելանդիա չենք եւ պատերազմը թուրքերի հետ շարունակվելու է մի քանի հարյուրամյակ։ Մենք պետք է ուժեղ լինենք եւ ստեղծենք մի իրավիճակ, երբ թուրքական տարնը ուղակի կխուսափի հարձակվել հայոց պետականության վրա։ Սա է գաղտնիքը, ուրիշ գաղտնիք չկա։ Շնորհակալություն սիրելի գործընկերներ։ Ես հիշեցնեմ սիրելի բարեկամներ, որ Հայկական Միասնական Տեղեկատվական Կենտրոնը կազմակերպել է առաջին անգամ քննարկում, որին մասնակցում էին անկախ փորձագետներ, եւ քննարկման հարցներ հնարավոր էր արդյոք կանխել այս պատերազմը, այն պատերազմը, որը սկսվել է սեպտեմբերի 27-ին։ Եվ հիշեցնեմ նաեւ, թե ովքեր էին մասնակցում այդ քննարկմանը։ Ազգային ժողովի պատգամավոր ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը, թուրքագետ Վարուժան Գեղամյանը, քաղաքագետ Էդգար Էլբակյանը եւ ռազմական փորձագետ Մհեր Հակոբյանը։ Այսքանով ավարտում ենք։